Gelineli խնդիրը, որը մենք այսօր ուզում ենք քննարկել, այս անգամ այս ագրեսիայից ժամանակ եւ ագրեսիայից հետո ամբողջովին տարբերվում է այն բոլոր սյուժեներից, որը մենք ունեցել ենք 90-ական թվականներին։ Ես դա նախապես ասեմ, որովհետեւ ինչ շատ վիրավորական են թվում որոշ անտեղյակ մարդկանց համեմատությունները անցյալի կամ ինչպես են արել եւ ինչ են արել, ամբողջովին դա մի այլ պատմություն է եւ ասեմ ինչու։ Այն ժամանակվա գերիները եւ անհայտ կորածները իրապես տեղի է ունեցել այդ դրվակները կատաղի պայքարի, կատաղի մարտերի ժամանակ եւ ասեմ այնպիսի մարտերի, որոնք ավարտվել են հաղթանակով։ Իսկ այս անգամ գերիները բոլորովին ոչ մի կապ չունեն այն իրավիճակի հետ, որը որ եղել է այն ժամանակ։ Ինչ իմաստով։ Ես հիշեցնեմ, որ մեծ մասը գերիների, որոնց մասին խոսում են 200 եւ ավել եւ այլն, նրանք երկու դրմակներով են գերի ընկել։ Որն է առաջին։ Առաջինը 9 նոյեմբերի ստորագրելով, անունը չեմ ուզում տալ, այդ պաշտոնը, վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձը ստորագրելու ժամանակ հանձնել է տարածքները դեռ ողջ եւ մարտերի մեջ մասնակցող զինվորների հետ։ Այդպիսի բան չի եղել 90-ական թվականներին։ Դա հանցագործություն է ինքնին, բայց նա երապատիկ հանցագործություն է, երբ որ այդ օրը, երբ որ չի դրվել պայման, որ տվեք ժամանակ մենք կազմակերպած ձևով այն տարածքներից, որոնք որ գրավոր ձևով են պայմանավորվել հանձնել կամ հետագայում չերևացող պայմանավորվածությունները թղթի վրա չերևացող պետք է հանձնենք, կազմակերպած ձևով դուրս հանենք այդ տեղից ջոկատները, դա էլ չի արվել։ Հիմա անցել է ևս ամիսներ, եւ անգամ լինելով Մոսկվայում այն անօգնական ձևով երևում էր, չէ՞, որ անօգնականությունը եւ միաժամանակ այդ կեղծ պաթոսը, որ ուզում էր ցույց տալ, ես արդեն չգիտեմ ով է իրեն հավատում, խոսում էր գերիների մասին, այդ դրվագից հետո չէ, որ տարածվել է սկզբից լուրը գերիների վերադառնալու մասին, անգամ դա են ցինիկ ձևով խառնում իրար։ Այդ մեկ, երկրորդը այդ խառնելու պատճառը ցինիզմ է, էլի ուզում են մեղքը դնեն մեկ այլ կողմի վրա, լինի Ռուսաստան, լինի անմիջապես Ռուսաստանի ղեկավարը։ Եվ երրորդը, արդյոք հայկական կողմը ունի այն հեղինակությունը, լինի դա Ռուսաստանի, լինի դա Ադրբեջանի հետ շփվելու ժամանակ, լինի միջազգային հանրության այլ սուբյեկտների մոտ, այլ պետությունների մոտ, որ դիմի այդ պետություններին եւ որոնք որ հարգելով, տեսնելով այն արժանապատվությունը, հարգելով երկրի, թե նրա վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձի, կարողանան ինչ որ ձևով շարժել տեղից։ Ես ասում եմ ոչ, երկրորդ դրվագը կամ աղբյուրը, դա դեկտեմբերին գլխավոր հրամանատարի, լինի հրամանով, լինի իմացությամբ, լինի չիմացությամբ մեկ է, հայտնվում են մի վայրում, Հադրութի երկու գյուղերում մարդիկ, որոնք որ չեն գնացել գերի ընկնելու համար, դրանք գնացել են պայքարելու այն հողերի վրա, որոնք որ չէին անցել դեռ Ադրբեջանին։ Գլխավոր հրամանատարի օրոք այդ տարածքները հանձնվեցին Ադրբեջանին այդ գերիների, այդ զինվորների հետ միասին։ Մենք տեսնում ենք, հետևաբար պատասխանատվություն առաջին անկենիշը։ Ինչ կասեք այն ծնողների, որ ասում են՝ մի քաղաքականացրեք։ Հիմա եկեք այդ ծնողների, թույլ տվեք ասել, որ իմ սիրտը ձեզ հետ է, կտոր-կտոր է լինում, որովհետև կարող է պատահի Հայաստանում քչերը գիտեն կամ քչերն են կարող հասկանալ, թե Ադրբեջանում անգամ եթե ոչ մի բան չեն անում, ուղղակի գտնվելով ադրբեջանցի
այն զինվորի, որը հանգիստ կարող է գլխուղը կտրել, ականջը կտրել կամ ինչ-որ մի արժանապատվությունը նսեմացնել, ինչ-որ մենք տեսել ենք, հնարավոր է, այս մարդկանց հետ էպես բան չանել, բայց այդ անորոշությունը դա սպանի չէ, ես ուզում եմ ասել, որ վերադարձած զինգերիներին, երբ որ հարցնում են, ինչն էր ամենամեծ հոգեկան, այդպես հոգու մեջ վախը կամ վտանգը, անորոշությունը, որի մեջ իրենք գտնվում են, բոլորովին կապի բացակայությունը արտաքին աշխարհի հետ, որ ես չեմ ասում հարազատների հետ, եւ մենք այդպես այ երկու դրվակների այդ հանցագործ գործողությունների հետևանքով այսօր ունենք այդ զինգերիներին, որոնց մասին, ինչքան ես եմ հասկանում, գործնական առայժմ անում է մի խումբ իրավաբաններ, որոնք որ ինչ ձևով դիմում են եվրոպական դատարան մարդու իրավունքների, բայց ես ուզում եմ ասել, որ ինձ հուշեցին բավականին լավ փաստաբան, հուշեց, որ մենք ունեցել ենք եւ այլ դրվակներ հենց գերիների վերադարձի հետ կապված, եւ կա այդ հնարավորությունը եւ այսօր, դա որն է։ Ի վերջո ասում են, որ մի խումբ գերիները, դրանք գերիներ չեն, այլ դիվերսանտները, եւ նրանց պետք է դատեն։ Եթե նրանց պետք է դատեն, դա նշանակում է, որ Հայաստանից ունակ, թե պետությունը, թե իրավաբանները պետք է դիմեն թե միջազգային համապատասխանատվություններին, թե Ադրբեջանին, որ անպայման այդ անձանց անհրաժեշտ են դատապաշտպաններ։ Որևէտև դա ոչ միայն զուտ ուղղակի միջազգային ինչ-որ հարաբերություններ, դա այնպիսի նորմեր են եւ կան այդպիսի պայմանագրեր, որոնցով Ադրբեջանը իրավունք չունի մերժել դա։